Մի քանի օր զինվորական կյանքով ապրելով մենք շարունակում ենք մեր այցերը։ Այս անգամ ուղևորվեցինք դեպի Սիսիան քաղաքի զորամաս։ Առավոտյան սկսելով մեր համերգային ծրագիրը եւ ինչպես միշտ նվերների բաշխումը ուրախ ու տոնական դրամատրությամբ զրուցեցինք զինվորների հետ։ Զորամասում տվյալ օրը երկու զինծառայողի ծննդյան օր էր։ Մենք նրանց եւս շնորհավորեցինք։ Զորամասի նվագախումբն իրենց շնորհակալությունը հայտնեցին մեզ գեղեցիկ երաժշտական կատարմամբ։ Ինչպես բոլոր զորամասերում, այստեղ եւս տիկին Մարգարիտա Խաչատրյանը շնորհակալագրեր հանձնեց զինծառայողներին, իսկ սպաներին մեդալներ։ Մեր հայրենասեր հայրենակիցներ, շնորհակալ ենք ձեզ, որ մշտապես մեր կողքին եք եւ ձեր աջակցությամբ կարողանում ենք նմանատիպ բարեգործություններ կատարել։ Շարունակեք լինել մեր թիմի անդամն ու մեր ակտիվ պատվիրատուն։ Ողջունում եմ ձեզ զինվորահասարակական կազմակերպությունների համագործակցում համակարգող խորհրդի անունից։ Ինչպես միշտ, համակարգող խորհուրդը դատարկաձեռը չի գալի։ Այս անգամ պաշտպանության նախարարի իրամանով համակարգող խորհրդի ծրագրերին եմ միացել զինվոր Քավոր Մարգարյան հասարակական բարեգործական կազմակերպությունը։ Բերեք ծափերով ասենք ոտնամուտը խերով մեր զորամասեր, ցո ծրագիրը շարունակական լինի։ Ակնկալիքս ձեզանից, որ համերգային ծրագրի ժամանակ լավագույնները շատ կլինեն, բոլորիդ կպարգևատրեմ։ Ծափերը չեմ լսում։ Ազնիվ շարանը։ Հանրապետության պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ՆԱՍ երկի պարի համույթը գեղարվեստական ղեկավար Զոյա Գասպարյան։ Thank you.
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էդգար եւ Սերգեյ, նախ շնորհավորում եմ ձեզ ձեր ծննդյան առիթի կապակցությամբ հաղթելով բարի ծառայություն։ Ինչով տարբերվեց ձեր այս ծնունդը մնացած ծնունդներից։ Բանակում այսպիսի ծնունդը առաջի անգամ է, ու շատ տպավորված եմ իսկապես։ Իսկ ինչ կմաղթեք այս պահին ձեր ընկերներին, ծնողներին, ովքեր նայում են ձեզ։ Հաղթում եմ առաջինը քաջ առողջություն, բոլորիս վերադառնանք տուն, մեր ծնողներին հասնենք։ Բոլոր ծնողներին հաղթում եմ համբերություն մեծ, թող բոլորն էլ հպարտ լինեն, շատ որ իրանց զավակները ծառայում են հայոց բանակում, քանի որ մեր հայ ազգի համար, այդ տղեկի համար դա ամենակարևոր բանն է, որ այդ տղեն պետք է ծառայի հայոց բանակում։ Իսկ ինչ կմաղթեք այն զինվորներին, ովքեր նոր են զորակոչվելու բանակ։ Թող շատ չմտածեն այդ երկու տարվա մասին, ինձ էլ շատ են ասել, որ արագա թռնում ու իրոք արագա անցնում, շատ լավ անցնում, շատ լավ բաներ կան ծառայության մեջ, որ այդ տղուն պետք են, թող դուխով հավեսով գան։ Միմիայն ամբորցանք ծառայություն։ Ари, верно, ты знаешь, что это не так.
Մեր զինվորը ներկայացիր Սոլոմոնյան Վռամը։ Սոլոմոնյան Վռամը իր շնորհակալությունը կայտնի երգի կատարումով։ Զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցություն համակարգող խորհուրդը շնորհակալություն է հայտնում Տեր և Տիկին Մարգարյաններ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ 6913 զորամասի ձեր որդի Արեն Հովիկի Մարգարյանին բարի և մարտական ոգով դասիրակելու հայկական բանակի շարքեր աննածոր ծառայելու համար Թող այս շնորհակալագիրը դառնա ձեր որդու հայրենասիրական դաստիարակության առավաչանը համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյան։ Արեն ջան, արի ստացի։ Աբրահամյան, արի ստացի։ Տեր և Տիկին Սիմոնյան է, Լեռնիկ Սիմոնյան, արի ստացի։ Տեր և Տիկին Բալաձյան է, Ժորա Բալաձյան, արի ստացի։ Տեր և Տիկին Նավասարդյան էր, Արման Նավասարդյան, արի ստացի։ Տեր և Տիկին Ադամյան էր, Ալբերտ Ադամյան, արի ստացի։ Հապետ Օհանյան, զորամասի և համանատար։ Ինչպեսին է ձեր տպավորությունները օրվա առիթով։ Ես շատ տպավորված եմ, մեր զինվորները երեք զորավարժություն այղել, զորավարժությունից հետո թոտապելու միջոցա, ու ոնց տեսնում ենք, բոլորը շատ ուրախ են, զվարճանում են, պարում են, նաև հայրենասիրական երկերից ոգևորվում են։ Տիկին Մարգարիտա, մենք այսօրվա այս լավ անցկացված օրվա համար ողջ գնդի անունից շնորհակալություն եմ հայտնում ձեզ զինվոր քավոր կազմակերպությանը և երգի բարի համույթին։ Շատ լավ օր անցկացրեց մեր գունդը, մեր զինծառայողները լավ ուրախացան, մեր ողջ գնդի անունից
մտցել եմ կրկնում մեր շնորհակալությունը ձեզ։ Անչափ շնորհակալ ենք։ Բարձր ծափահար ենք։ Եվս մեկ անգամ ողջունենք ծափողությունների ներքով։ Երկչույի ազնիվան։ Սիրելի զինվորներ, իմ լավ բալեկ, պարոնայք սպաներ, իմ լավ բալեկ, ես տալիս եմ իմ այրական օրնությունը և Աստծո ծաղերսում, որ Աստծու խորանից երբեք դուրս չմնաք, ուր էլ որ գնաք, որ պոստում էլ որ լինեք, Աստծու աճա ձեզ պահապան, թող ես լինեմ վերջին մայրը, որ բալակ անջեց, Հայոց աշխարում ոչ մի մամա բալա չկանչի, ոչ մեկիտ ոտը քարին չդիպչի, ոնց երկով ու պարով ձեր ծնողները ճանապարել են, թող երկով ու պարով դիմավոր են ձեզ, աղերսանքս ձեզ, զինվոր զինվոր հարաբերություններում, զինվոր սպա հարաբերություններում, աղերսում են ձեզ, եթե տաստված որ չնի, բայց եթե կլնի Սրբության Այույանք, այդ պային հիշեք, որ մաման տիկին Մարգարիտանա, թող Այույանքը ինձ գա, բայց դուք մի միանց կյանքից մի զրկեք, ձեր ցավը տանեմ, ձեր կյանքին մեռնեմ, նորից ու նորից, մաղթում եմ ձեզ, անամպ երկինք, կանաչ ճանապարհ, բարի ծառայություն, ինչ որ կկամենա, մայրը սեփական որդուն, Ձեր խոնարհ Մարգարիտա Խաչատրյան։ Սիրելի զինծառայողների հարազատներ, ընկերներ և մտերիմներ, մեր բոլոր ազգանվեր ծրագրերի հիմքում ձեր բոլորի աջակցությունն է, որքան ակտիվ հետևեք մեր էջերին, օգտվեք զին օնլայն տաքսի ծառայությունից, այնքան շատ կլինեն նմանատիպ այցեր։ Հիշեցնենք, որ մեր հովանավորը կամ այլ կերպ ասած դոնորը հանդիսանում է զին օնլայն տաքսի ծառայությունը, իր եկամտի մեծ մասը փոխանցելով մեր բարեգործական կազմակերպությանը։ Դուք շարունակեք ակտիվ հետևել մեզ, իսկ մենք ուղևորվենք հաջորդ զորամաս հպարտ ու քաջ զինվորներին տեսակցության։